Çemçanaçmeri futbolist. Terasana ve çemçanaçmeri. The president of England. Դժվար անում եմ ասեմ։ Ամերիկյան դերասան է, եթե չեմ սխալվում, բայց անունը չեմ կարողանում հիշել։ Իսկ որ Ալիքովենցից դալու։ Ոչ չեմ իմանում։ Չգիտեմ։ Տրավոլտա։ Չեմ իմանում։ Ոչ չեմ իմանում։ Դերասանա։ Չէ, լավ։ Չէ, չգիտեմ։ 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 Չէ, չեմ ասի։ Չգիտեմ։ Բարքան։ Չեմ ճանաչում։ Չգիտեմ։ Լավ դուք ոնց եք։ Ինչ ասում է։ Ճիշտն ասած չգիտեմ։ Չեմ ճանաչում։ Չգիտեմ, ո՞վ։ Ոչ։ Չնայած ես շատ հաճախ եմ նայում ու զարմանում եմ, որ չեմ ասում, բայց կարող է հիմա ես ընկնեմ նույն վիճակի մեջ։ Այդ դերասանը։ Չէ, երկիչ դերասան, ամերիկյան դերասան։ Կվենտին Տարանտինո։ Տարանտինո։ Տարանտինո, Կվենտին Տարանտինո։ Կվենտին Տարանտինո։ Կվենտին Տարանտինո։ Կվենտին Տարանտինո։ I do not know this person. Es and հայտնի ռուսական երգիչն ավ, ծեր անունը։ Չէ, ռուս դերասան, հա? Երգիչ։ Ես իմ։ Ոնց որ երգիչ էր։ Չէ։ Չգիտեմ։ Ես ինչ էր սա, երգիչ ասա։ Միխայել Շուֆուտինսկի։ Շուֆուտինսկի, Շուֆուտինսկի։ Մեր դերասանների։ Շուֆուտինսկի, երգիչ Շուֆուտինսկի։ Շուֆուտինսկի, Միխայել Շուֆուտինսկի, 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 Միխայել Շուֆուտինսկի, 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 Միխայել Շուֆուտինսկի, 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 բան, Շուֆուտինսկի, Շուֆուտինսկի Միխայել, Շուֆուտինսկի, Միխայել Շուֆուտինսկին, Չեմ հիշում, Չեմ ճանաչում, Չգիտեմ։ Մոդել է երևի, բայց դուք չեմ կարող անունը ասել։ Անունը չի մամսա, այլ առուս երկչուհի։ Չեմ իմա։ Նիզնե։ Նյուշա չի։ Նիեց։ Չեմ ճանաչում։ Չգիտեմ։ Նյուշա։ Չգիտեմ։ Ես չգիտեմ ես մեկը։ Վայսի Բեքհեմի կնիկնա։ Չէ։ Չգիտեմ։ Հայլ չէ, չեմ հիշում։ Դերասանը ամերիկան, բայց չգիտեմ տղաս գիտի դա։ Դա հաստատ։ Շակիրա։ Բեքհեմի կինը։ Վիկտորիա Բեքհեմ։ Բեքհեմի կինը, Վիկտորիա Բեքհեմ։ Վիկտորիա Բեքհեմ, Բեքհեմի կնիկը, Վիկտորիա Բեքհեմ։ Չեմ ճանաչում։ Do not know this person. Չգիտեմ։ Ֆուտբոլիստ է, եթե չեմ սխալվում։ Իրան է, չէ՞։ Իսկ ֆուտբոլիստ է։ Ֆուտբոլիստ է։ Չեմ իմ։ Ой, не знаю. Не знаю. Ай, чем ճանաչա։ Չէ, դու դեռ չես ասում։ Не знаю. Չոր ֆուտբոլիստ, բայց չէ, չգիտեմ։ Չեմ ճանաչում։ Ֆուտբոլիստ է ոնց որ թե, չէ՞։ Եթե չեմ սխալվում, բայց աննը չեմ կարա ասեմ։ Չեմ ճանաչում։ Չեմ ճանաչում։ Չէ։ Չեմ հիշում։ Երևի ֆուտբոլիստ է։ Չգիտեմ ճիշտ ասած։ Արսենալի խաղաց։ Դերի Անրի։ Ֆուտբոլիստանի։ Անրի։ Անրի, Դերի Անրի։ Դերի Անրի։ Դերի Անրի ֆուտբոլիստ։ Դերի Անրի։ Դերի Անրի։ Դերի Անրի։ Չգիտեմ։ Չեմ ճանաչում։ Չեմ ճանաչում։ Այդ մնացնա։ Չգիտեմ։ Չեմ կարող ասել։ Իրանը չեմ ճանաչում։ Ստամարտիկա է։ Չգիտեմ։ Չեմ իմանում։ Չեմ ճանաչում։ Չէ, չեմ ասի։ Չէ։ Չգիտեմ։ Չգիտեմ, տեղը չեմ բերում։ Սանը թե ոչ չէ։ Այ դերասաններից է, Շերենստա։ Նկարիչն է։ Մինաս Ավետիսյան։ Մինաս։ Մինաս Ավետիսյան։ Я Минас Аветисян. Минас Аветисян. Минас чи? Ես Մինասնա։ Մինասնա։ Մինաս Аветисян։ Դեմքով ես չգիտեի, բայց ընդհանրեցի։ Անգլիացի երգչուհի, պարուհի, մոդել, դիզայներ եւ բիզնես լեդի։ Այս ամենին գումարեք հանրահայտ ֆուտբոլիստ ամուսին եւ 4 երեխա։ Վիկտորիա Բեքհեմն իսկապես ունի ամեն ինչ։ Նա ճանաչված է ամբողջ աշխարհում, բայց Հայաստանում ոչ այնքան։ Վիկտորիան այսօր մեր վերջին հորիզոնականում է։ Վիկտորիա Բեքհեմ, 21%։
Ամերիկացի կինոռեժիսոր, սցենարիստ, դերասան, պրոդյուսեր, կինոօպերատոր, ում ֆիլմերը շատ տարբերվող են ու յուրահատուկ։ Քվենտին Տարանտինոյի ֆիլմերը գիտեն ամբողջ աշխարհում, բայց մեր հարցումների արդյունքում Տարանտինոն գրավեց 4-րդ հորիզոնականը։ Քվենտին Տարանտինո 23%. Tarantino took the role of Mr. Brown. It was a teenage wedding and the old folks wished him well. You could see that Pierre did truly love the mademoiselle. 20-րդ դարի երկրորդ կեսի հայ գերբարվեստի ամենակարկառուն ներկայացուցիչներից մեկը, նրա կտավները հայտնի են աշխարհի արվեստասեր հասարակությանը։ Շատ ցավալի է, որ Մինաս Ավետիսյանին Հայաստանում քչերը գիտեն։ Մինաս Ավետիսյան, 28%. Ֆրանսիացի հայտնի ֆուտբոլիստ, Եվրոպայի և աշխարհի չեմպիոն, Ֆրանսիայի հավաքականի պատմության մեջ լավագույն ռմբարկու Տիերի Անրին այսօր մեր երկրորդ հորիզոնականում է։ Տիերի Անրի, 36%. Henry instead. Off woodwork and in! Henry from the impossible angle has put it home. His second goal of the night. And oh my, one for the highlight reel. Ռուսական շանսոնի ամենահայտնի անունը, նրա երգերը միլիոնավոր մարդկանց համար կյանքի անբաժանելի մասն են։ Միխայել Շուֆուտինսկին շատ սիրված է նաև Հայաստանում։ Այսօր նա մեր հիթ շքերթի առաջատարն է։ Միխայել Շուֆուտինսկի, 68%. Марджанджа, марджанджа, где же ты, где? Волны ласкают усталые скалы. Марджанджа, марджанджа, где же ты, где? Только блики на воде.